Կորցերենք բոլոր ճանապարհները չենք ուզել, որ բանը ազգի նրան, որ մենք գանք էստեղ ու պիկետ անենք ազգային ժողովում, մենք չենք ուզել դա անել, մենք ուզել ենք, որպեսզի քաղաքագիր ձևով փորձագետները, մարդիկ, որոնք տարիների փորձ ունեն, կարողանան ապացուցեն, որ այդ ծրագրերը իրենցից լուրջ վտանգ են ներկայացնում Սևանա. Մենք դեմ ենք երկու կառավարական որոշումներին. Մի որոշումը վերաբերվում է Սևանից ավել ջուր տանելու, պաստորեն 40%-ով, և այսօր ազգային ժողովում պետք է քննարկվի հենց այդ արենքի մեջ փոփոխությունը։ Մյուս որոշումը վերաբերվում է համալիր ծրագրի, ձկնաբուծարանի վերաբերյալ, որը չի անցնում ազգային ժողով, բայց ըստ քանի որ դա լուրջ խախտում է Սևանի օրենքը, էլի պահանջում է Սևան ազգային ժողովի քննարկմանը, և եթե պետք է, ինչի՞ չէ, որ օրենքի փոփոխություն։ Գիտեք ինչ, ակադեմիկո Ջրբաշյանի երևի լավ ես չեմ կարող ասել, ինքը ասեց, որ հիմնավորված է, որ 170 միլիոն խորանարդ մետր, եթե դու ավել ես ստանում, Սևանը եկո համակարգը, Սևանը ջուրը, չի կարա վերականգնի, սա իր լիմիտը, և դա հիմնավորված է հենց գիտնականների կողմից։ Մարտունու քաղաքի բնակիչ, բազմազավակ մարդ, եթե 70 տարի այդքան ջրով, այդքան տարած ոռոգվել է, հիմա ի՞նչ է պատահել, ի՞նչն է պատճառը, հանկարծ 70 տարի հետո հիշեցին, որ ջուրը չի բավարարի։ 20 տարի Արփասևան թունել կառուցեցին, որ ջրի մակարդակը բարձրացնեն, որտեղ ամբողջ էկո համակարգը փչացել ջրի։ Հիմա հազիվ ջուրը բնական կապ ճանապարհով բարձրանում են, չեն արհեստական միջոցով։ Իրանք մի գնդակով երկու որս են խփում, որովհետև մի կողմից իրենց դաչաներն են առայժմ պահում, մյուս կողմից էլ այնտեղ ծկնաբուծարաններ են աճեցնում, որ ցուց վաճառի։ Այսօր ուր է նախարարը, դե թող կտեսնենք ինքն կողմից է։ Ես նրան ասեցի, Սևանը ձեզ հետաքրքրում այնքանով, ինչքանով ծեր աթոռը։ Եթե աթոռ չլինի Սևանը, ծեր համար է Սևանը։